ձեզ ուզում եմ գաղտնիք բացել, որ դուք շատ ուշադրություն չդարձնեք վարչապետի ասածներին։ Վարչապետը անցյալ տարի, երբ գնացել էր Չինաստան, դուք գիտեք, այնտեղ կան ռեստորաններ, հատուկ սնկերի ռեստորաններ, որոնք մարդկանց մոտ գալյուցինացիա են առաջացնում։ Ինքը այնտեղ փորձել էր, դուրը եկել էր և իմ ինֆորմացիայով մոտարապես 1 տոննա հետը առել բերել է Հայաստան։ Ես ասեցի, ես ինֆորմացիա ունեմ, չասեցի հաստատ Նիկոլ Փաշինյանը սունկ է։ Ես ասի տենց ինֆորմացիա ունեմ։ Ես ասում եմ, ենթադրում եմ, քանի որ ինքը իր երազները պատմում է, ես այդպիսի տպավորություն ունեմ։ Հիմա եթե դատի է տալիս իմ տպավորությունների համար, դատարանում ես իմ տպավորությունները նորից կպատմեմ։